Մյուս նախագիծը վերաբերում էր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղը հանված մեր հայրենակիցների 100 000 դրամ աջակցությունների այդ ծրագրում որոշակի փոփոխություններ իրականացնելուն, քանի որ մենք տարբեր բազաների հետ այս ընթացքում աշխատանքներ ենք կատարում, որպեսզի մեր հայրենակիցներին վճարենք, ասեմ, որ արդեն իսկ 97 000 մարդու վճարվել է, որից 73 000-ը չափահաս և 24 000-ը ավելի քան 24 000 անչափահաս։ Առաջիկա օրվա ընթացքում նաև մենք մշակված 1400 հոգու նույնպես վճարում կիրականացնենք, իսկ ինչ վերաբերվում է չզեկուցող ներկայացված նախագծին, մենք Կարմիր Խաչի միջոցով դեռևս Լաչինի միջանցքի շրջափակման առաջին իսկ օրվանից մինչև ուրեմն բռնի տեղահանումը տարբեր առիթներով, առողջական խնդիրներով եւ այլն մեր հայրենակիցներ են եղել, որ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն, եւ մենք այս նոր նախագծով որոշում ենք կայացնում նաեւ մշակելու նրանց ուրեմն տվյալներ եւ նրանց նույնպես հատկացնելու 100 000-ական դրամ աջակցությունը։ Այս նույնը մենք կիրառել էինք 40 000 եւ պլյուս 10 000 կոմունալ վճարների եւ վարձավճարների մեր ուրեմն նախագծի պարագայում, եւ հիմա որոշում ենք կայացնում նաեւ 100 000 դրամների շահառու դարձնել այս խմբին։ Իսկ ինչ վերաբերում է 40 և 10 000-ներին, ասեմ, որ մենք երեք վադրությամբ արդեն ավելի քան 41,600 անձի վճարումներն իրականացրել ենք, ապա մնացած տվյալները գտնվում են մշակման փուլում, առաջիկայում կշարունակենք նաև մյուսների վճարումը։